Բնակչության հետ տարվող աշխատանքների վարչության ուշադրության կենտրոնում են նաև նախակրթական ուսումնական հաստատությունները։ Նախակրթական ուսումնական հաստատություններում առաջիկայում պլանավորում ենք իրականացնել սեյսմապաշտպանության թեմայով տեսական և գործնական ուսուցման, իրազեկման աշխատանքներ։ Մեր ուշադրության կենտրոնում ոչ միայն սաներն են, այլ նաև աշխատակազմը, և յուրաքանչյուր տարիքային խմբի համար մեր կողմից առկա են մշակված հատուկ մեթոդաբանություն։ Տրված մեթոդաբանությունը համապատասխանեցված է յուրաքանչյուր տարիքային խմբին, տարիքային և հոգեբանական առանձնահատկություններին։ Գործնական աշխատանքները շատ կարևոր են, մենք տարանջատում ենք ոչ միայն ուսուցողական, հա, բլոկը, այլ նաև վարժանքների տեսքով գործնական աշխատանքները, քանի որ երեխաների շարժողական հիշողության մեջ ևս ֆիքսվում են այս գործողությունները և վարքային դրսևորումները գործնականում կիրառելու հանգամանքը ամրապնդվում է ավելի արդյունավետ։ Առաջիկայում պլանավորում ենք այցելել 125 մանկապարտեզ Երևան քաղաքում և ՀՀ մարզերում։